Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում է Անտապանն է եւ այսօր իմ զրուցակիցն է Հայկական Սահմանադրական Իրավապաշտպան Կենտրոն Հասարակական Կազմակերպության նախագահ Գևորգ Մանուկյանը։ Ողջունում եմ պարոն Մանուկյան մեր տաղավարում։ Մենք դժվար օրեր ենք ապրում եւ կարծում եմ մեր հասարակության հիմնական ուշադրությունը հիմա ուղղված է դեպի ուրեմն անվտանգության խորհուրդ, ընդ որում նիստը արդեն կայացել է, բոլորը գիտեն դրա մասին, գիտեն, որ որոշում չի եղել, գիտեն, որ այնտեղ խոսել են տարբեր ներկայացուցիչներ, ոմանք հասցեական, ոմանք անհասցե հայտարություններ են արել, բայց այդ ամբողջը կարելի է միավորել մեկ բանի տակ, որ բոլորը պնդում են, որ այդ լաչինի միջանցքը պիտի բացվի։ Իմ հարցը հետևյալն է, որ ինչքանով է ճիշտ, որ մեր ամբողջ այս արցախյան խնդիրը, որը որ 88 թվականից մինչև հիմա, ես կարող եմ ավելի հեռու գնալ 100 տարվանից մինչև հիմա, այսպես ինքնորոշման, ուրեմն ազատ անկախ ապրելու, Հայաստանին միանալու իրավունքի խնդիր էր, վերջի վերջո Հայաստանի իշխանությունները հանգեցրին ընդամենը ուրեմն Լաչինի մարդասիրական միջանցքի բացման եւ այդ աշխատանքին։ Արդյոք ես էվոլյուցիան բացական նշանով չի նշանակում, որ անգամ այն պետությունները, ովքեր այսպես դրական էին տրամադրված իրենց սկզբունքներից ելնելով, հայ ժողովրդի նկատմամբ իրենց վերաբերմունքից ելնելով, միևնույն է, ոչինչ չեն կարողանել այս իրավիճակում, երբ որ հիմնական խաղացող Հայաստանը այս նշաձողը իջեցնում է անասելի աստիճան։ Շնորհակալություն հրավերի համար։ Այո, վիճակը այդպիսին է, ես չեմ նայել նիստը, բայց վստահ էի, որ այդպես պետք է լինի արդյունքը։ Վստահ էի, որովհետև Հայաստանի Հանրապետությունը անկախություն ձեռք բերելուց, առաջի պատերազմում հաղթանակ տանելուց հետո բոլոր հնարավոր կռվանները զիջել է, եվ այսօր ունի միայն մեկ կռվան միջազգային թատերաբեմում, դա խղճահարության եւ մարդասիրության կռվանն է։ Խղճացեք մեզ, մեզ սպանում են, մեզ ցեղասպանում են, մեզ տարածքները գրավում են, սավթում են, խղճացեք, նրանք էլ խղճում են, ինչքան կարող են, ինչքան հնարավոր է, պատահական չէ, որ բոլորովին վերջերս Ֆրանսիայի նախագահը ասեց, ես ավելի շատ ջանքեր եմ գործադրում, քան Հայաստանը, Հանրապետությունը։ Մենք ինչու է այդպես, դուք փորձ ունեք ձեր բացատրությունը այս խնդրի, թե ինչպես կարող է Հայաստանի ղեկավարը ավելի քիչ ջանք գործադրել, քան ասենք Ֆրանսիայի ղեկավարը։ Դարապես ինչպես է հնարավոր բնության մեջ նման իրավիճակ։ Դե փաստորեն հնարավոր է, մեր դեպքում ես, մենք այսօր այդ իրավիճակում ենք։ Առաջին պատերազմում հաղթանակից հետո մեր դիվանագիտության, մեր պետական այրերի մոտեցումը պետք է լիներ, որ
կարողանային ամրապնդել հաղթանակները դիվանագիտության ոլորտում, ինչպես հասկանալի է, առաջին իսկ սկսված դիվանագիտական հանդիպումներում եւ ԵԱՀԿ-ի համանախագահների ինստիտուտի ստեղծվելուց հետո քննարկումների ժամանակ ենթադրելի է, ակնհայտ է դա, ասել են, Ադրբեջան հարց է բարձրացել, դուք գրավել եք մեր այս տարածքները եւ մեր կողմից բանակցողները պետք է ասեին հարգելիս, ոչ թե մենք գրավել ենք, այլ ազատագրել ենք մեր պատմականորեն ամբողջ աշխարհում ընդունված, ճանաչված ոչ հայ, այլ ազգի պատմաբանների կողմից ապացուցված ներկայացում։ Ինչ չեք ասում, նաև միջազգայինորեն ճանաչված։ Միջազգայինորեն ճանաչված, որովհետև այդ տարածքները վերջ-վերջո, ցանց 100 տարի առաջ ազգերի լիգայի հատուկ հանձնաժողով համանազատում էր արել եւ բացի Վիլսոնյան Հայաստանի այդ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանից գոյություն ունեի նաեւ ուրեմն ազգերի լիգայի, որը որ ՄԱԿ-ն է, վերջ-վերջո ՄԱԿ-ը ազգերի լիգայի իրավահաջորդն է, ՄԱԿ-ի կողմից համանազատում։ Այսինքն դուք երբևէ տեսել եք, որ մեր հանրապետության նախկին եւ ներկա իշխանավորներից որևէ մեկը խոսի ուրեմն մեր արդեն ունեցած իրավունքների մասին։ Որքան ես գիտեմ, ազգերի լիգան վերջնականորեն վերջնական իրավական ակտով չի հաստատել այդ համանալը։ Ընդհանրապես զեկույց է ներկայացրել, այո։ Բայց նաև մեկ ուրիշ ակտով խոսում էր նրա մասին, որ եթե ուրեմն կողմերը համաձայնության չեն գալիս սահմանների մասին, ուժի մեջ պետք է մտնի այդ իրավական մոտեցում։ Անկասկած պետք է բոլոր եղած իրավական փաստաթղթերը եւ ոչ միայն իրավական պատմական փաստաթղթերը անկասկած պետք է օգտագործվի։ Դիվանագետները պետք է այդ բոլորը ձեռքի տակ ունենան, անգիր իմանան դրանց ամբողջ խորությամբ դրանք եւ օգտագործեն։ Բայց այն ցավն այն է, որ մեր դիվանագետները, երբ որ այդ հարցը եղել է Ադրբեջանի կողմից, իրենք ասել են մոտավորապես, կներեք, մենք դրանք գրավել ենք որպես անվտանգության գոտի։ Այդ անվտանգության գոտի արտահայտությունը ուղղակի մեր ազգային շահերին ուղղակի հակասող մի մոտեցում է եւ արմատը դրանում է։ Տեսեք, պարոն Մանուկյան, մենք քննարկում ենք հիմա ձեզ հետ այդ հարցը։ Ես պարզապես ուզում եմ հիշեցնել, որ մեր այդ բոլոր բանակցությունների մեջ Եվրոպայի խորհրդի կողմից, Իրանի նախագահների կողմից միշտ ասում էր, որ պատմական հարցեր մենք չենք քննարկում, պատմական խնդիրները չենք քննարկում։ Եվ որքան ես չգիտեմ ինչ բառ օգտագործեմ, ուրեմն պիտի ուրեմն անհերատես լինեն հայ դիվանագիտական դիվանագիտները եւ դիվանագիտության ղեկավարները, որ ուրեմն համաձայնվեն, որպեսի ուրեմն այդ Մինսկի խումբը, որը որ մանդատ ունի այս կոնֆլիկտը լուծելու համար, քննարկի հարցերը 92 թվականից հետո։ Այսինքն 88-89-ը, էլ չեմ ասում 100 տարի առաջվանը, որ փաստորեն անօրինական որոշումը փոխանցված էր։ Ընդ որում բազմաթիվ փաստաթղթեր դրանք կարող են շարունակել, հայկական կողմը միշտ բոլոր առաջարկություններին համաձայնվել է։ Ոչ միայն 100, կան գոյություն ունեն 500 տարի առաջվա ստորագրված պայմանագրեր, որոնք պատմական, նայեք, դուք խոսում եք պատմական եղելությունների մասին, որը որ այս դիվանագիտական քննարկումների մեջ
իբր թե չեն հաշվի առնում, եթե այդպես է, որ չեն հաշվի առնում, այդ դեպքում ինչու է հիմա Ադրբեջանը այսպես ինտենսիվորեն կեղծում պատմությունը, կեղծում յուրացնում մշակութային արժեքները, իրը համար կեղծ պատմություն հորինում իրենց ներկայության այնտեղ, ես չգիտեմ, քանի հազար տարվա եւ այլն։ Այսինքն այդ պատմական փաստերը, որոնք մեր դիվանագետները այսպես ասում ու անցնում են, որ գիտեք, պատմական փաստերը ոչ մեկին հետաքրքիր չեն, մեր հակառակորդը կամ թշնամին այս պահեդրությամբ այնպիսի մի հատ կեղծ պատմություն է հորինել ու դրել է այդ ամբողջի տակը, որ ընդհանրապես ասի, որ հայկական պատմական փաստերին մենք հակադրում ենք մեր պատմական փաստերը, եւ դրանով վերջ։ Պարզ է, որ այս միջազգային կազմակերպությունները չեն խորանալու այդ պատմության մեջ, ով է ճիշտ ասում, ով է սխալ ասում։ Դրա համար ասում եմ, մենք գործ չունենք։ Բայց եթե այդ պատմական հարցերը այդքան կարևոր չլինեին, իմ ասածս դա է, Ադրբեջանը չէր գնա այս ինտենսիվ, մասսայական, ես գիտեմ, կրթական մանիպուլացիաներին իր պատմության ստեղծելու վերաբերյալ։ Որովհետև իրենք շատ լավ գիտեն, թե ինչքան փխրուն եւ ինչքան կեղծ է իրենց այդ ստեղծածը, որ հիմա անում են, դա համար փորձում են աշխարհին ապացուցել իրենց այդ կեղծիքները։ Բայց ձեր հարցին վերադառնալով, ինչու երկու բան է իմ մտքով անցնում. կամ համարձակությունը չի հերիքել, բավականացել, կամ էլ համապատասխան գիտելիքները չեն եղել։ Ուրիշ բան չեմ կարող ես պատկերացնել, ինչու՞ Ադրբեջանին կամ ԵԱՀԿ համանախագաներին հետաքրքիր չէ պատմական փաստերը, մեզ է հետաքրքիր, մեր ազգային շահերը սա են մեզ թելադրում, սա են պահանջում, ինչպես կարելի է ունենալով այդպիսի կռվաններ, ընդ որում նույն ազգերի լիգային, երբ որ Անդրկովկասի 3 պետությունները ներկայացել են իրենց սահմանները, որքան հիշում եմ, Ադրբեջանի ներկայացածը ընդհանրապես է մերժվել, որովհետև նրանք իրենց մեծ ախորժակով, շատ մեծ սահմաններով, այսպես իրատեսական առաջարկներ են ներկայացել, իսկ Հայաստանին ընդունվել է ըմբռնումով, այսինքն նաև միջազգային հանրությունը, հատկապես գիտնականները, պատմաբանները, անաչառ գիտնականների մասին գիտնականների նկատի ունեմ, նրանք բոլորը գիտեն եւ ծիծաղելի է նրանց համար Ադրբեջանի այս փորձերը, բայց իհարկե շատ-շատերն էլ խափվում են, որովհետեւ շատ ճոխ, գեղեցիկ պատկերազարդումներով իրենք հրատարակում են, իրենք եւ առցանց եւ թղթային տարբերակով շատ մեծ թուղթ են ստեղծում, եւ դրա հիման վրա իրենց պատմությունը, բայց ամենամեծ այսպես չարագործությունը, որ անում են եւ Ադրբեջան եւ Թուրքիան, իրենց սեփական մատաղ սերնդի թունավորումն է։ Այսօր Ադրբեջանի եւ Թուրքիայի միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր երիտասարդներ, երեխաներ ծնվում են, մեծանում են, նրանք դաստիարակվում են ռասիզմի, ալյատիացության, քսենոֆոբիայի եւ հատկապես հայատիացության ոգով։ Եվ այդ երեխաները ինչ որ տեղ այսպես մեղավորել չեն, ծնվել, մեծացել են, հետ են լսել։ Եվ սա հանցագործություն է իրենց սեփական պետությունների, ժողովուրդների նկատմամբ։ Եվ այդ առումով, եթե թույլ կտաք, ես ասեմ, որ մենք 6 ոչ պետական կազմակերպություններով, հասարակական կազմակերպություններով նամակ ենք ուղարկել աշխարհի ամենախոշոր միջազգային կազմակերպությունների ղեկավարներին, ՄԱԿ-ի, Եվրոպական Միության եւ ԵԱՀԿ-ի, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի
5 մշտական անդամներ, անդամպետությունների եւ մեծ յոթնյակի ղեկավարներին 12 հասցեներով ուղարկել ենք եւ վերջում մեր առաջարկների մեջ առաջարկներից մեկը դա է, որ առաջարկում ենք Ադրբեջանում ու Թուրքիայում երկարաժամկետ բարեփոխումներ անցկացնել եւ բարեփոխել պետական կրթական համակարգը, որովհետեւ դա թունավոր հակաքաղաքակրթական համակարգ է։ Մեր ժամանակակից միջազգային իրավունքի դրվածքով որ պետություն, որևէ մի պետություն չունի մյուս պետության ներքին գործերին խառնվելու իրավունք, ոչ էլ միջազգային կազմակերպությունը, նա տեսեք 120 000 հոգի սովիեն մատնված իրավունքների սահմանապակում կաղաղակող, եւ մենք ընդհանրապես ուրեմն անվտանգության խորհրդի նեստի անդամներ ընդհանրապես կոչ են անում բացել Լաչինի միջանցքը, ոչ մի սանկցիա, ոչ մի որևէ այլ բան։ Իսկ դուք խոսում եք երկրի մեջ, ասենք այդ կեղծ պատմության եւ քսենոֆոբիայի։ Կներեք, ես համաձայն չեմ։ Բոլոր պետությունները գրեթե, ովքեր անդամակցում են ՄԱԿ-ին, Եվրոպական Միությանը, Եվրոպայի խորհրդին, ԵԱՀԿ-ին, նրանք համապատասխան պարտավորություններ ունեն իրենց երկրներում, մասնավորապես օրինակ Հելսինկյան եզրափակի ճակտի համաձայն պետությունները լուրջ պարտավորություններ ունեն իրենց երկրներում ապահովելու համապատասխան մարդու իրավունքների հարգանք եւ այլն եւ այլն, չթվարկեմ։ Այսինքն այդ մեխանիզմը կա եւ կարող են այս պետությունների վրա, այս բռնապետությունների նկատմամբ ճնշումներ գործադրել, իսկ ինչու Արցախում դա չի կիրառվում։ Չի կիրառվում, որովհետև Հայաստանի Հանրապետությունը Արցախը ճանաչել է Ադրբեջանի կազմում։ Ինչու պիտի իրենք Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչել Արցախը կազմում, դա ասել է Նիկոլ Փաշինյանը, բայց ճանաչումը այդպես չի լինում, իրավական ճանաչում մենք չունենք։ Ճիշտ եք ասում, համաձայն եմ, այդպես իրավական ակտ խաղաղության պայմանագիր կոչվածը դեռ չի ստորագրվել, բայց երկրի ղեկավարը, որի կուսակցությունը հավանության է արժանացել Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրությունների միջոցով, այդ երկրի ղեկավարը բազմաթիվ անգամ ուղղակի տեքստով ասում է, որ մենք ընդունում ենք եւ բանակցությունների ժամանակ էլ այդպես ասել է անշուշտ, եւ դրա համար էլ Արցախի դեպքում դա չի գործում։ Իրենք չեն կարող ուղղակի, աննորմալ կլինի, ասենք Մակրոնը այդպես ասեց, բայց հո բոլորը չեն ասի, եւ դա բան շատ եւ ամոթալի է եւ զավեշտ է, որ ուրիշ պետության ղեկավարն ավելի շատ է ջանքեր գործադրում, քան սեփական երկրի։ Դա է պատճառը։ Շատ լավ, դուք խոսեցիք ձեր նամակի մասին, եկեք մի փոքր ավելի մանրամասն կանգառնենք։ Եթե կետերից մեկը դա ներազդելն է ուրեմն Ադրբեջանի կրթական եւ հասարակական սեկտորի վրա, մենք գիտենք, որ Ադրբեջանում բռնապետությունը այնտեղ ամեն ինչ որոշում է մի քանի հոգի մարդ, նրան կլանից, եւ հասարակական սեկտորն էլ Ադրբեջանում բավականին այսպես սեղմված է, հա, իշխանությունների կողմից։ Մենք տեսնում ենք ժամանակ առ ժամանակ Ադրբեջանում ինչ-որ ընդվզումներ եւ այլն, բայց ես կարծում եմ Ադրբեջանը դեռ շատ ճանապարհ ունի անցնելու, այսպես ուժեղ հասարակական սեկտոր ունենալու հարցում։ Այո, եւ Ադրբեջանը եւ Թուրքիան լուրջ լրջորեն կարիք ունեն, որպեսզի միջազգային դոնոր կազմակերպությունները ներդրումներ անեն քաղաքացիական հասարակության կայացման համար։ Դա շատ-շատ կարևոր է, եւ դրա համար մեր այդ հիշյալ նամակի մեջ մենք այդ կետը կարևորել ենք, գրել ենք, որ անհրաժեշտ է դա անել, որովհետեւ
Երբ որ ես վերջի տասնամյակների ընթացքում ինքս էլ առիթ ունեցել եմ շփվել ադրբեջանցի գործընկերների հետ, ակնհայտորեն տեսել եմ, ակնհայտորեն ասենք, երբ որ օրինակ այս տարի գարնանն էր, եթե չեմ սխալվում, ենք Վենետիկում հայկական 5 կազմակերպություններով եւ ադրբեջանական 5 կազմակերպություններով Վենետիկում Եվրոպայի խորհրդի նախաձեռնությամբ քննարկումներ ենք անում, եւ երբ որ մենք հարցադրումներ ենք անում պատերազմից հետո, ես շատ ծանր հոգեբանական, դեռ մենք այդ հոգեբանական այդ ցնցումներից ինքս էլ դեռ չէի կարողանում վերականգնվել, եւ այնտեղ այդ հանդիպման ժամանակ այդ հարցադրումներ ենք անում, իրենք ուղղակի լռում էին, չէին խոսում։ Այսինքն, օրինակ, օրինակ ասենք, ես հարց տվեցի ադրբեջանցի գործընկերներին, դուք ինչ կարծիքի եք, ասենք Ալիևի կարծիքը գիտենք, դուք ինչ կարծիքի եք հիմա Շուշին, Հադրութը, օրինակ հայկական են թե ոչ, էլ քաշաթաղի մասին չխոսենք, երկու անգամ կրկնել եմ հարցը տարբեր նիստերի ժամանակ, չեն պատասխանում, ոչ այո, ոչ ոչ, ու եւ վերջում արդեն եզրափակիչ նիստի ժամանակ ես արդեն նախագահողին ասեցի, մեր հարցերը անպատասխան են մնում, մենք ուր ենք առաջ շարժվելու, ինչպես ենք առաջ շարժվելու, բայց դե ինքը այսպես ասեց, թե առաջում այսպես է վիճակը, բան կամաց-կամաց իրավիճակը փոխվի, բայց ակնհայտ է, մարդիկ վախենում են, որովհետև կարող են ծոթանավակայանում ձերբակալվեն արդեն, դա հասկանալի է, եւ դրա համար մենք իսկապես շատ կարևորում ենք եւ այս երկու պետություններում կրթական պետական համակարգերի բարեփոխումներ, որովհետև դա հանցագործություն է սեփական ժողովրդի նկատմամբ, սեփական մատաղ սերնդի նկատմամբ, հո բոլոր ադրբեջանցիներն ու թուրքերը այսպես գազան չեն, Արնախում չեն, բոլորը չեն, եւ վերջո կրթական համակարգը կարող է լուրջ բաներ փոխել, եթե հազմար եք տեսնում, ես կարող եմ ներկայացնել մյուս, այո, հետաքրքիր է մյուս կետերը ինչպես են, նախ դուք ասեցիք ուր եք ուղարկել եւ արդյոք դրանցից ոմանք գոնե պատասխանել են, այո, այո, դե դեպքում եկեք նավակի բովանդակության մասին մի քիչ ավելի մանրամասն խոսենք, հետո կանդրադառնանք դրանց պատասխանը, այո, նամակի ստեղծման եւ ուղարկելու գաղափարը հենց այն իրավիճակն է, որ դուք բարձրացրեցիք սկզբում, ինչու այսպես, ինչու մենք հիմա միջանցքի համար ենք պայքարում, ինչու պետք է Հայաստանն ու Արցախը, Հայաստան պատմական Հայաստանի երկու մասերը կռիվ տան, որ մի միջանց կլինի, որ իրար հետ կապ ունենանք, դա աննորմալ բան է, եւ մեծ դիվանագիտության այս ամբողջ տարիների ընթացքում ես ամեն անգամ, երբ որ լսել եմ անվտանգության գոտի, այսպես տարակուսել եմ, եղբայր, միթե ամբողջ մի նախարարություն, ամբողջ ինստիտուտներ, պատմական, պատմաբաններ եւ այլն, համալսարանական գիտնականներ, ակադեմիա, միթե համապատասխան առաջարկներ չեն ներկայացնում, համապատասխան փորձագիտական զեկույցներով եւ այլն չեն ներկայացնում, որ դուք ոչ թե ասեք սա անվտանգության գոտի, այլ մեր պատմական հայրենիքի ազատագրված մի մաս է, եւ ոչպես ոչ քաղաքական կազմակերպություններ, քաղաքականությունից վերացարկված մենք կազմեցինք, մշակեցինք այս նամակը, որ 6 էջանոց բավականին ծավալուն նամակ է, որտեղ ներկայացնում ենք, որ մոտ 100 տարի ետ գնալով ինչպես է եղել, որ օրինակ Արցախը, Արցախի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը կղզյակ է եղել, անկլավ է եղել, ինչպես է եղել, ես կուզենայի դրա մասին եւս մեկ անգամ մեր
հերոստատողներին հիշեցնենք, որովհետև երբ որ մեր իշխանությունները չեն խոսում այդ մասը, շատ դեպքերում մարդիկ էլ կարող է անտեղյակ են. Ունակ ես հիշում եմ մի հերոստատիտող, իհարկե չգիտեմ ինչ ազգեր, բայց հայերեն էր խոսում, ասում էր, դե ես որ դպրոցում անցել եմ, այնտեղ Արցախը Ադրբեջանի կազմում էր, ոնց է հայկական. Այսինքն նախ իր համար պատմությունը վերջանում էր իր այդ դպրոցական դասագրքով, երկրորդը իրոք այս մասին պետք է անընդհատ բարձրաձայնել. Մենք գիտենք, որ ԿԱՎ բյուրոյի որոշմամբ Արցախը հանձնվեց Ադրբեջանին պայմանով, որ նա այնտեղ ստեղծի ինքնավարություն։ Այո, Ադրբեջանին այդ ԿԱՎ բյուրոյի որոշման մեջ հավանաբար կետ է եղել, որ պետք է լայն ինքնավարություն, լայն ինքնավարությունը իրականության մեջ խորհրդային միության բանով դա պետք է լիներ ինքնավար հանրապետությունը, այո, բայց ինչպես ասած այդ լայն ինքնավարությունը Ադրբեջանը հասկացավ որպես մարս, թողնենք դա, երկրորդը, ուրեմն ես հիմա կդժվարանամ քառակուսի կիլոմետրերով ճշգրիտ ասել Արցախի տարածքը, ինչ տարածք է փոխանցվել ուրեմն Ադրբեջանին, որտեղ պիտի ստեղծվեր այդ ինքնավար մարզը, բայց կարող եմ հստակ ասել, որ ինքնավարություն է ստեղծվել այդ փոխանցված տարածքի 1/5 վրա, այո, այո, այսինքն այն մնացած տարածքները պարզապես յուրացվել են տարբեր խորամանկ քայլերի միջոցով, ասենք նույն օրնակ Քարվաճարը եւ Բերձորը յուրացվել են այդ կարմիր Քրդստան ստեղծելու պատրվակի տակ, որը մի քանի տարի գոյություն ունեցավ, հետո իրան վերացրին եւ ուրեմն դա փոխանակ վերադարձնելու Արցախին, ուրեմն վերադարձեցին, համարեցին այո իրենցը, եւ ցավոք սրտի մեր իշխանություններն էլ այսպես այդ նարատիվներից ելնելով առանց մի կրակոցի հանձնեցին Արցախի ուրեմն ողնաշարը կազմող այդ երկու շրջանը, ես նկատում եմ Քարվաճարը եւ Բերձորը, որովհետեւ եթե այդ շրջանները մնային հայկական տիրապետության տակ, իսկ հիմա արդեն պատմությունը եւ իրավիճակը ցույց է տալիս, որքան ճիշտ էր այդ շրջանների ազատագրումը, այո, եւ ես պարզապես շեղվեցի մի փոքր պատմական ակնարկի վրա, որպեսզի մեր հերոստատողները լավ պատկերացնեն ինչի մասին է խոսքը, իսկ հիմա անցնենք ձեր նամակի կետերին։ Այո, ես ուղղակի մի փոքր հավելում անեմ, որ նույնիսկ դպրոցական երեխայի համար ակնհայտ է, որ Բերձորն ու Քարվաճարը ոչ մի դեպքում չէր կարելի սիճել, որովհետև այնտեղ այդ լեռներին, այդ լեռնային շրջաններում է ձևավորվում ամբողջ խմելու ջրի պաշարը, եւ այսօր եւ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը լուրջ մարտահրավերների առաջ են նաեւ այդ առումով, էլ չասենք էլեկտրագծի, գազա խողովակների համացանցի այդ ուղիների վիճակը։ Մի խոսքով, հիմա ես ներկայացնեմ նամակում, որ ասեցի բավականին ծավալուն նամակ է, մենք նախ շատ համառոտ հիմնական տեղեկություններն ենք տալիս այս պատմական տեղեկությունները, այո, նաև ինչպես է, որ այդ շրջանները Ադրբեջանի կազմում են, այո, մենք ներկայացնում ենք, որ վերջի պատերազմից հետո Հայաստանում եւ Արցախում ստեղծվել է այնպիսի վիճակ, որ բնակչությունը, պետությունը, տնտեսությունը կենսունակ չի կարող լինել, չի կարող այս պայմաններում կենսունակ լինել, եւ Հայաստանը եւ Արցախը, եւ ասեմ դեռ մինչեւ պատերազմը շատ փորձագետներ այն կարծիքին էին, որ մինչեւ պատերազմը եղած սահմաններով Հայաստանը չի կարող երկար գոյատևել,
Կենսունակ չէ տարածքում եւ դա համար պետք է ուրեմն պատմական Հայաստանի էլի տարածքներ միացվեր, որպեսզի կարողանա զարգանալ։ Հիմա մեր նամակի հիմնական ասելիքը այն է, որ հարգելի միջազգային հանրության ղեկավարներ աշխարհում այսօր գլոբալ խնդիրներում որոշում կայացնողներ, այս քանի որ ձեր կազմակերպությունները հիմնված են ժողովրդավարության, մարդու իրավունքների, արդարության եւ մյուս այդ սկզբունքների հիման վրա, անշուշտ դուք չեք ուզում, որ Հայաստանը, հայ ժողովուրդը վերանա։ Եվ եթե չեք ուզում, որ հայ ժողովուրդը վերանա, Հայաստանը, մեր երկու պետականությունները ոչնչանան, ուրեմն մենք ձեզ հորդորում ենք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ բոլոր հանդիպումներում հետամուտ լինել հետեւյալ կետերին, եւ մենք 7 կետեր ենք ներկայացրել։ Մենք հորդորում ենք, որ ստեղծվեն նվազագույն աշխարհագրական եւ տնտեսական զարգացման հնարավորություններ Հայաստանի ու Արցախի համար։ Այդ հնարավորությունները, ուրեմն այդ հնարավորությունը ստեղծելու համար պետք է նախ եւ առաջ առաջի կետը կանխվի Ադրբեջանի ու Թուրքիայի կողմից նոր ագրեսիան։ Երկրորդը պետք է ջանքեր գործադրվի, որպեսզի 1923 թվականին, որ դուք քիչ առաջ ներկայացեցիք Քաշաթաղի ու Բերձորի նենգորեն սավթումը, ես դեռ Դաշտային Ղարաբաղի մասին չեմ ասում, Շահումյանի շրջանի մասին, նամակում մենք այդ մասին չենք նշել, մենք միայն ընդհանրապես նվազագույն Հայաստան Արցախի մեջ, Հայաստանի եւ Արցախի միջև եղած այդ երկու շրջանների մասին ենք խոսում, որպեսզի դրանք միացվեն եւ որ բռնագաղթված շուշեցիները, հադրութիները վերադառնան իրենց տները։ Հաջորդ կետը, ուրեմն պայմաններ ստեղծել, որ այո, վերադառնան եւ Արցախի, Հայաստանի ու Ադրբեջանի ամբողջ սահմանի երկայնքով միջազգային մանդատ ունեցող խաղաղապահ ուժեր տեղադրվեն։ Մյուս կետը այն է, որ պետք է պատժամիջոցներ կիրառվեն այդ երկու պետությունների նկատմամբ, որպեսզի նոր ոտնձգություններ, ագրեսիա չկիրառեն Հայաստանի ու Արցախի նկատմամբ, եւ վերջապես այն կետը, որի մասին խոսեցինք, բայց առաջի ենթակետի մասին մենք խոսեցինք, պետական կրթական համակարգերում բարեփոխումների, կա նաեւ առաջի կետը, ենթակետը, որ մենք հորդորում ենք, որպեսզի երկարաժամկետ բարեփոխումներ անցկացվի այդ երկու բռնապետություններում, բռնատիրական կարգերը ժողովրդավարելու ուղղությամբ։ Այս է հիմնականը, հիմնական ասելիքը այս է, դե 6 ամբողջ շատ մանրամասներ հիմա պետք էլ չի երևի ներկայացնել։ Շատ լավ, այսպեսի մի հարց տամ, ինչու եք կարծում, որ որևէ հասարակական կազմակերպություն կարող է նամակ գրել, ասենք, միջազգային հանրության այդ ինստիտուտներին, եւ դա ուշադրության պիտի արժանանա։ Դուք ինչ որ հատուկ կարգավիճակ ունեք։ Այո, ասեմ, որ ՄԱԿ-ի տնտեսական եւ սոցիալական խորհրդում, անգլերենով ECOSOC, կա, ուրեմն կան ամբողջ աշխարհում մոտ 5000 ոչ պետական կազմակերպություններ, մենք ասում ենք հասարակական կազմակերպություն, ովքեր ունեն այդ կարգավիճակը, եւ դա շատ լայն իրավասություններ տվող կարգավիճակ է, այսինքն դրա շնորհիվ, օրինակ մեր կազմակերպությունները, այս 5 ստորագրած կազմակերպությունից մենք իրավունք ունենք մասնակցելու այդ խորհրդի գրեթե բոլոր համաժողովներին,
հանդիպումների մենք կարող ենք Ժնևում մարդու իրավունքների խորհրդի նիստերին մասնակցել, հանդես գալ հայտարարություններով, առաջարկներով, շատ լայն հնարավորություններ կան վայրություն։ Շատ լավ, այդ դեպքում ես այսպիսի ուրեմն մի հարց տամ, և որը վերաբերում է և ձեր կազմակերպությանը, և ընդհանուր Հայաստանի հասարակական սեկտորին։ Ձեր կարծիքով այս իրավիճակի մեջ մեր հասարակական սեկտորը անում է իր հնարավոր ջանքերը, որպեսզի միջամտի այս խայտառակ վիճակի հանգուցալուծման ուղղությամբ։ Այդ դուք գրել եք այդ նամակը, 5 կազմակերպությունները ստորագրել են։ Դա այն սահմանը, որ Հայաստանի հասարակական քաղաքացիական հասարակությունը կարող էր անել այս իրավիճակում։ Դա սահման է, չէ, իմ կարծիքով։ Ոնց է գնահատում այդ աշխատանքը։ Դե Հայաստանում քաղաքացիականությունը կարելի ասել ամեն դեպքում կայացած է, չնայած շատ խնդիրներ կան եւ շատ եւ գրպանային եւ պետականամետ այդպիսի կազմակերպություններ շատ կան, բայց կան եւ առողջ եւ հայրենիքին նվիրված, օրինակ ասենք, չեմ ուզում ինքնագովությամբ զբաղվել, բայց ես կարծում եմ, որ մեր կազմակերպությունը, ես հսիկի մասին եմ ասում, որևէ գրոշի արժեք չի ունենա, եթե այսօրվա Հայաստանում, Արցախում ես վիճակում, մենք մեր հիմնական ուշադրությունը դրան չսևեռենք։ Դե ամաս այս նամակը գրել ենք, բայց մի քանի օր առաջ էլ մենք մի ուրիշ նամակ նախաձեռնեցինք եւ քաղաքացիական 4 կազմակերպություններ եւ մտավորականներ, մտավորականների ստորագրությամբ մի նոր նամակ են կուղարկել Հայաստանի վարչապետին պահանջներով, պահանջնամակ։ Հստակ հազմար է հիմա ներկայացնեմ, ինչ պահանջներ ենք ներկայացնում։ Այո, բայց ես քարաչարկեմ դա անենք գովազդային ընդմիջումից հետո։ Ես տեսնում եմ նաև մենք հեռախոսազանգեր ունենք, ընդմիջումից հետո կփորձենք անդրադառնալ այդ զանգերից մի քանիսին։ Իսկ հիմա ընդմիջումը գովազդային։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում, պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clears սարքը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clears-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը և սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում և դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով Clears USA.com կայքեջը
կեղտաջրերը եւ հեղեղաջրերը հեռացնող նոր սարք Clears, մաքրման շտապօգնություն։ Բարև ձեզ, ես Մանվել եմ Հակոբյան 44-օրյա պատերազմի մասնակից։ Ես առաջի կարգի հաշման դամ եմ ու վերջի 6 ամիսներում ես բուժում եմ ստանում Հունաստանում, տարել եմ մի քանի վիրահատություն եւ վերականգնողական բուժում։ Դա բոլորը վճարում էր պետությունը, բայց հիմա Հայաստանը հրաժարվում է շարունակել իմ ֆինանսավորումը, ու ես ունեմ ձեր կարիքը։ Ինձ հետագա 4 ամսով բուժման եւ մի քանի վիրահատության համար անհրաժեշտ է 51,200 եվրո։ Խնդրում եմ ուշադիր լինել իմ խնդրին։ Սելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հայկական Սահմանադրական Իրավապաշտպան Կենտրոն Հասարակական Կազմակերպության նախագահ Գևորգ Մանուկյանի հետ։ Պարոն Մանուկյան, դուք պատմում էիք նամակի մասին, որը գրել եք ուրեմն Եվրոմիությանը և Անվտանգության խորհրդի անդամ երկրներին, ինչպես նաև Մեծ Յոթյակի կարևոր երկրներին։ Այդ նամակի բովանդակության կետերը ասացիք, բայց դուք ասացիք նաև, որ միայն դուք չեք ստորագրել այդ նամակի տակ, այսինքն Հայաստանում կան հասարակական կազմակերպություններ, որոնք համարձակություն են վերցրել իրենց դիմել Եվրոմիությանը։ Ովքեր են դրանք? Այո, բացի հսկից ստորագրել են այդ նամակի տակ Քաղաքացիական Հասարակության Զարգացման Կենտրոնը, որի ղեկավարը Սվետլանա Ասլանյանն է, Նոր Լույս Մենթորինգ Կենտրոն երիտասարդների համար կազմակերպությունը, տնօրենը Շողիկ Միքայելյանն է, Կայուն Մարդկային Զարգացման Ասոցիացիա կազմակերպությունը, նախագահ Լիլիթ Սարգսյանի, այս կազմակերպության հիմնադիրը երջանկահիշատակ Կարինե Դանելյանն էր, և համալսարանական կրթությամբ կանանց հայկական ասոցիացիան, որի նախագահ Գայանե Արմաղանովա, և նաև Հնդկաստանից մեկ կազմակերպություն է միացել մեր արդար պահանջներին, մարդու իրավունքների Սանրակշան Սանստա այս անունով կազմակերպությունն է, և նախագահ Յոգեշ Շարմա։ Ասեմ, որ Հայաստանում մոտ մեկ տասնյակի երևի չի հասնում այսպիսի կարգավիճակ ունեցող կազմակերպությունների թիվը, իսկ ամբողջ աշխարհում մոտ 5,000-ի մոտիկ է, այնպես որ ձեր վերջի հարցի վերաբերյալ ասեմ, որ այդ կարգավիճակը բավականին լուրջ իրավասությունները տրամադրում և այդ պատճառով այդ միջազգային կազմակերպությունը լրջորեն հաշվի են նստում, դրա համար մենք պատասխաններ ունենք նաև։ Խոսենք պատասխաններից և հետո կանցնենք հեռախոսազանգերի ընդունմանը։ Ով է առաջինը ձեզ ուրեմն պատասխանել և ինչ են պատասխանել ձեզ։ Առաջինը պատասխանել է Եվրոպական Միությունից, անկեղծ ասած, քանի որ Եվրոպական Միությունը աշխարհի ամենախոշոր դոնոր կազմակերպություններից է, ինչ որ տեղ այսպես, չգիտեմ, չենք վախենում, բայց երկյուղ կա, որ իրենք լավ չեն ընդունի, բայց շատ դրական ըմբռնումով մոտենալով պատասխանել են, որ մենք հասկանում ենք ներկայացված խնդիրը և նկատի ենք ունենում, և Եվրոպական Միությունը ամբողջությամբ ընդգրկված է այդ հարցերում։ Իսկ մյուս պատասխանը, որ ստացել ենք թղթային, Կանադայի վարչապետին ուղարկված նամակի պատասխանն է, որ տեղ պատասխանողը գրում է, որ նամակի պատճենը ուղարկված է արտաքին գործերի նախարարությանը որպես տեղեկություն և հաշվի առնելու համար, as an information and for consideration։ Այս երկու նամակներն էլ մեզ շատ ուրախացրին և մենք սպասում ենք մյուսներին, ասեմ, որ նաև ուղարկել ենք նամակի պատճենը Հայաստանի և Արցախի արտաքին գործերի նախարարներին, որպես տեղեկություն, և մեր նամակներում
խնդրել ենք, հատկապես Հայաստանի ԱԳՆ-ին ուղարկվածում, խնդրել ենք, որպեսզի հաշվի առնեն մեր արտաքին քաղաքականության մեջ համապատասխան շտկումներ կատարելու համար։ Եվ մեզ հետ զանգեցին, աշխատակից զանգեց և ասեց, որ իրենք պատճենը փոխանցել են այն համապատասխան վարչություններին, ովքեր ում որ վերաբերվում է։ Գիտեք, ձեր ասացի մեջ ինձ ուրիշ բան հետաքրքրեց և շատ այսպես հուսադրեց, այն, որ կարելի է այսպես հորիզոնական կապերով ուրեմն փորձել այս պրոցեսի մեջ ներառել նաև այլ երկրների հասարակական կազմակերպություններին, որպեսզի իրենք ևս որոշակի նամակներով, դիմումներով ճնշում գործադրեն ուրեմն այդ միջազգային խաղացողների վրա, որովհետև այ դուք ասում եք Եվրոպական միությունը, բայց մենք գիտենք Եվրոպական միության նախագահ խոսում էր արցախցիների, ադրբեջանցիների հետ համատեղ ապրելու մասին, հետևաբար ուրեմն այս ճնշումները, այս ջանքերը չափազանց քիչ են, որպեսզի Եվրոպական խորհրդի ղեկավարությունը մի քիչ այլ ձևով մոտենա խնդրին։ Սա մեզնից առանձնապես մեծ ջանքեր չի պահանջելու, որպեսզի դուք կապվեք ձեր գործընկերների հետ այլ երկրներում, մեր բարեկամ երկրներում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ես չգիտեմ, Ֆրանսիայում, Եվրոպայի միությունում, այդ տիպի կազմակերպություններին, հորդորելով իրենց միանալ ձեր նամակին։ Արել ենք, պարոն Հարությունյան, արել ենք և բազմաթիվ անգամ, մենք մեր կազմակերպությունները շատ անգամ աշխարհի տարբեր անկյուններում նմանատիպ խնդիրներով, երբ որ մենք առաջարկ ենք ստացել, խնդրանք ենք ստացել, որ միանալ, մենք միացել ենք, մենք համերաշխ ենք եղել աշխարհի մյուս խնդիրների լուծմանը և մեր խնդիրներով էլ դիմում ենք և օրինակ աշխարհի մտավորականների ֆորում այդպես կազմակերպություն կա, այդ կազմակերպության շրջանակներում 2-3 անգամ շատ խիստ հայտարարություններ է ընդունվել Արցախի հարցով, խստորեն դատապարտելով Ադրբեջանի ու Թուրքիայի բռնակալություններին այս ագրեսիաները, և արվում է։ Շատ լավ, շնորհակալություն, մենք բազմաթիվ հեռախոսազանգեր ունենք, ես փորձեմ ընդունել դրանցից մի քանիսը, հիշեցնում եմ պարզապես մեր հայրենակիցներին, որ մեր կանոններով չի կարելի որակավորել, հայհոյել, ուրեմն վատ բարերով օգտագործել որևէ մեկի հանդեպ, դուք կարող եք ազատորեն ձեր միտքը արտահայտել, բայց ավելի ցանկալի է, որ դուք հարցեր ուղեք մեր բանախոսին։ Բարև ձեզ, դուք եթերում եք, բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Եա, բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալություն, ձեր հարցը։ Ես հարց ունեմ մեր ուղին, պարոն Մանուկյան, ես մի հատ հարց ունեմ, որպես ղեկավար, որպես ֆելացի ազնվորություն, դուք ի՞նչ արժեքներ եք տալի մեր այսօրվա վարչապետին, ես առաջի հարցը, երկրորդ հարցն էլ, որ ուզում եմ տամ ձեզի, գիտեք ինչն այն ցավում է, որ մի Արցախում մարդիկ են մեռնում սովից, մենք էլ պատրաստվում ենք, որ այս ձևավորդը կա մեզի կոնսերտ տա, որ 7 միլիոն դոլար էլ փող պիտի վճարենք, ես կարծում եմ, որ այդ 7 միլիոն դոլարը մենք կարողա ծախսեինք այդ ջրածնային ռակետներ առնեինք, ջրածնային ռուբլեր առնեինք, որ վաղը Սիրելի հեռուստադիտող, եկեք ռազմական հարցերը ռազմական փորձագետներին տանք,
Շնորհակալություն հարցերի համար, համեցեք։ Շնորհակալություն։ Այսօրվա իշխանության գնահատականը տրված է մեր ժողովրդի կողմից։ Մեր երկու վեհապարների կողմից, մեր մտավորականության կողմից, իմ համոզմամբ այսօրվա իշխանությունը պետք է օր առաջ, ժամ առաջ հրաժարական տա։ Եվ ես առիթից օգտվելով, ձեզ հարցին պատասխանելով, ուզում եմ ներկայացնել այս ամսվա սկզբներին, օգոստոսի 4-ին, մենք վարչապետի անունով մի նամակ ենք ուղարկել ուրեմն հայաստանյան 4 կազմակերպությունների, քաղաքացիական հասարակության և մտավորականների ստորագրություններով նամակ ենք ուղարկել, որտեղ նշում ենք, որ այսօրվա մեր կառավարության և անձամբ վարչապետի գործողությունների կամ անգործության պատճառով է ներկա ստեղծված իրավիճակը, և այդ պատճառով մենք 3 պահանջներ ենք ներկայացրել։ Առաջինը, որ պաշտոնապես հրաժարվել Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելուց, երկրորդ կետը վերաստանձնել Արցախի անվտանգության երաշխավորի դերը Հայաստանի Հանրապետության կողմից, և երրորդ կետը մենք պահանջել ենք ձեռնարկել բոլոր հնարավոր գործնական միջոցները և անհապաղ բացել Արցախը մայր Հայաստանին կապող բերձորի միջանցքը։ Այս 3 կետերը մենք ուղարկել ենք և այստեղ ստորագրել են, ուզում եմ ներկայացնել, պարոն Հարությունյան, բացի մեր կազմակերպությունից, թռիչք հասարակական կազմակերպությունը, նախագահ Հովհաննես Նիկողոսյան, մեր հայրենիք նախաձեռնությունը, համակարգող Վարդգես Քեշիշյան, Արազա հասարակական կազմակերպությունը, նախագահ Թամարա Աբրահամյան և մտավորականներ, ճանաչված Կոյրուն Թորոսյան, պրոֆեսոր Դավիթ Գյուրզադյան, բանասեր, լեզվաբան, գիտությունների թեկնածու, Նարինե Կրոյան, արձակագիր է, և Գագիկ Աղաբաբյան, երգահան մշակութաբան։ Այս նամակը մենք ուղարկել ենք պաշտոնապես, հետադարձ ծանուցումը ստացել ենք, որ տեղ է հասել, հանձնվել է և պահանջել ենք գրավոր պատասխան։ Մեր համոզմամբ օր առաջ, ժամ առաջ պետք է այս քայլերը արվեն։ Ես կուզեմ, եթե թույլ կտաք, այո, համեցեք, վերջի կետի վերաբերյալ, որ մենք պահանջում ենք ձեռնարկել բոլոր հնարավոր գործնական միջոցները, բացել միջանցքը, դա մեզ չի հետաքրքրում։ Մենք ինչքան պետք է մեր արժանապատվությունը արդեն ցեղի հետ է հավասարվել։ Մենք պետություն ունենք, եթե մեզ սպանում են, եթե մեզ ցեղա սպանում են, ինչը որ արդեն ցեղասպանագետներն են նաև ասում, որ այո, սա դասական ցեղասպանության միջոցներից մեկն է, որ ցեղասպանության վերաբերյալ միջազգային գործիքների կոնվենցիայի մեջ նախատեսված է։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը, նորմալ պետությունը իր 1 քաղաքացու համար պիտի միջոցներ ձեռնարկի, և ասում են, Թուրքիան ու Ադրբեջանը սպառնում են, իրենք ուժեղ են, եղբայր, իրենք ուժեղ չեն, մենք ենք ավելի ուժեղ, որովհետև մենք մեր ինքնությունն ենք, մենք մեր գոյությունն ենք, մեր երեխաների ու մեր կանանց արժանապատվությունն ենք պաշտպանելու, հնարավոր չի, որ նրանք մեզ հաղթեն։ Բացի դրանից մենք իրավունքներ ունենք, միջազգային օրենքի ճանաչված իրավունքներ ունենք։ Միջազգային հանրությունը նաև գործնական, նաև նյութապես իսկապես աջակցություն թեկուկ կկանգնեն։ Ով իր արժանապատվությունը պաշտպանում է, նրան օգնում են, ով միայն խնդրում է խղճահարություն, մուրացկանի նման, նրան ոչինչ չեն տալիս։ Բայց ուրեղ, որ խնդրում են արդյոք, էդ էլ չկա։
Ճիշտ եք ասում։ Իրականում մեր իշխանությունները չեն էլ խնդրում։ Ինչ են խնդրում։ Որ ճանապարհը բացվի։ Հա։ Դա հարցի լուծումն է։ Բոլորովին։ Բոլորովին 5 կիլոմետրանոց պետք է լինի։ Այնտեղ ի՞նչ է։ Մենք անցած տարի ես 2 անգամ գնացել եմ Արցախ։ Ադրբեջանցիների քիչ մնաց ձերքս բարձեի կկպնեի։ Այդքան մոտիկ են, բայց 5 կիլոմետր։ Այն ժամանակ Շուշիում էին դրանք մոտիկ։ Շուշիում։ Այո։ Այո։ Շատ լավ, հասկանալի է ամբողջը եւ շարունակենք եւս մեկ հեռախոսազանգ փորձեմ ընդունել, չնայած մեր հաղորդման ժամանակը շատ քիչ է մնացել։ Բարև ձեզ, դուք եթերում եք, խնդրում ենք կարճ ձեր հարցը։ Այո, բարի ձեզ, ես ուզում եմ դիմեմ Պարոն Մանուկյանին։ Բայլուս, հլո։ Այո, լսում եք ձեզ, այո։ Հա, բայլուս Պարոն Մանուկյան, ես ձեզ մի քանի բան եմ ուզում հարցնել։ Դուք երբ Խնդրում եմ հեռուստացույցի ձայնը ձեր մոտ իջեցրեք, դա մեզ խանգարում է։ Լավ, օքե, կներեք։ Դուք 30 տարի, ես գիտեք ինչի անցում եմ Փաշինյանին, որտեղ ինքը այնքան թավշյա վարչապետ դարավ, որ ձեր բոլորի բերանը լեզու դրեց 30 տարի առաջ, 30 տարի, մի րոպե, չտարվեք, 30 տարի առաջ, այդ նախկին պրեզիդենտները դες մի լավ բան արել են։ Այսինքն ինչ է դուք ուզում հարցնեմ։ Իսկ դուք գիտեք հիմա ինչի է այդ բոլորը եղել։ Այ հենց հիմա, երբ որ բանը Փաշինյանը ու Ադրբեջանի ղեկավարը ուզում էին պայմանագիր կնքեին, մի որոշ բանով խելքի բերեին այդ երկիրը, տանջված մեր Հայաստանը, որտեղ բնիկ հայաստանցիներն էին ապրում, իսկ հիմա սա խունտան լցվել է մեր երկիրը, դրա համար ժողովուրդը, մեր ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը ձեր չի անում, այ ձեր նստած դիմացնել ու այդ Գայանա եսի միջա էլի նույն խունտայի Ղարաբաղ։ Շատ լավ, դուք ասեցիք ձեր կարծիքը, ես էլ կարող եմ ձեզ հակադարձել, որ ուրեմն նստած Լոս Անջելեսում դուք որոշում եք ով է այստեղ խունտա եւ ով է հայրենասեր։ Ես կոչ եմ անում մեր բոլոր հայրենակիցներին ուրեմն օբյեկտիվությունը չդնել մի կողմ, այդ 30 տարի առաջ ուր էիք 30 տարի առաջ նարատիվը սել հեռուստադիտող ասեմ, որ ես չգիտեմ ձեր ով է դա հայտնել, որ դա պետք է ասել։ 30 տարի առաջ մենք ճիշտ նույն ձևով, ճիշտ այստեղից, ճիշտ նույն ձևով քննադատում ենք նախորդ իշխանություններին, եւ ցավոք սրտի պետք է ասեմ, որ մեր 30 տարվա գործունեությունը անպտուղ է անցել, որովհետեւ այդ իշխանություններին, որոնք որ ապիկար էին, փոխարինել են նոր իշխանություն, որը եւս ապիկար է։ Այսինքն, այո, ինչ որտեղ կարելի ասել, որ մեր գործունեությունը ապարդյուն է եղել, որովհետև մենք այդպես էլ չենք կարողացել հասնել նրան, որ մեր երկիրում լինեն իշխանություններ, որոնք որ գործեն ժողովրդի շահերից, ազգանվեր լինեն։ Ձեր վերջին ասելիքը մեզ մի քանի վարկյան է մնացել, ամփոփումը խնդրեմ, եթե ուզում եք անդրադարձեք։ Ուղղակի հարցին հավելում անեմ, որ մեր հարցազրույցի ժամանակ ինք ասեցինք, որ առաջի պատերազմի հաղթանակից հետո դիվանագիտությունը սխալ հիմքերի վրա դրվեց, այսինքն մեր բոլոր իշխանությունները անկախության սկզբից ի վեր սխալ դիվանագիտություն են վարել Արցախի հարցում եւ ընդհանրապես։ Մենք այդ ամբողջը ասում ենք բաց տեքստով եւ ոչ միայն ներկայ իշխանությանն ենք մեղադրում դա համար։ Շատ լավ, մեր ժամանակը ցավոք սրտի ավարտվեց։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր ուրեմն հետաքրքիր հարցազրույցի համար։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր ակտիվության համար եւ հուսով եմ, որ ձեր հասարակական կազմակերպությունները
մեր քաղաքացիական ամբողջ հասարակության հետ միասին ճանապարհներ կգտնեն իրենց ուղով եւս անպատասխան ճնշումներ գործադրելու ուրեմն միջազգային հանրության վրա, որպեսզի նրանք ուշադրության կենտրոնում պահեն այս հարցը։ Սիրելի հեռուստատեսողներ, ուզում եմ մաղթել ձեզ ամենայն բարիք, հիշեցնել, որ մեզ դուք կարող եք օգտակար լինել աջակցելով մեզ Patreon-ում եւ YouTube-ում, եւ միջև նոր հանդիպում։